Նախ տարածված կարծիք կա, որ անպատիժ է մնացել ռադիոտունը գրավողները, ժամանակավոր գրավողները, ապա ասեմ, որ քրեական գործ հարուցվել է։ Կարծում եմ, որ դուք նկատի ունեք, ինչու չձերբակալվեց, ապա կալանավորվեց եւ այլն, որովհետեւ այդ ժամանակահատվածում մենք չէինք գնահատում, որ փողոցում կան այնքան մարդիկ, ովքեր ի զորու են իշխանափոխություն իրականացնել, որովհետև այդպիսի շարժումների պատմությունը ցույց է տալիս, որ եթե շատ կոշտ միջոցների ես գնում, ապա փողոցում մարդկանց քանակը ավելանում է։ Պատմությունը թողենք մի կողմ, բայց մեր սեփական օրինակով։ 16 թվականին հիշում եք, որ Սասնա Ծռեր կոչված խմբավորումը գրավեց, չասեմ ավելի կարևոր, բայց շատ կարևոր և շատ ավելի մեծ բռնությամբ պետական հաստատություն։ Եվ շատ շատերը խորհուրդ էին տալիս միանգամից մեծ ուժ գործադրել և ավարտել այդ պատմությունը։ Իսկ ես էլ ասում էի, բայց դուք ինչպես եք պատկերացնում այդ 30-ից ավելի դիակներից հետո մեր հասարակությունում տիրող իրավիճակը։ Կմարսեինք արդյոք, թե չէինք մարսի։ Ինձ ասում էին, բայց դուք վտանգում եք իրավիճակը, կարող է այսպես զարգանալ, այնպես զարգանալ։ Իսկ ես ասում եմ, ավելի լավ է իրավիճակը վտանգենք, քան մեր երկրի ապագան։ Եվ փառք Աստծո, ինչպես հիշում եք, կամաց-կամաց, կամաց-կամաց այդ ամենը մարվեց, որից հետո մեղավորները ստացան իրենց արժանի պատիժը։ Էս էր ամբողջ խնդիրը։ Գիտեք, հետհայաց միշտ էլ կարելի է ասել, այ եթե էսպես անեիք, ապա ամեն ինչը լավ կլիներ։ Ես իմիջիայլոց այդ խնդրին շատ մանրամասն անդրադարձել եմ Մհեր Մկրտչյանին տված իմ ծավալուն հարցազրույցում։ Ես խնդրում եմ, պարոն Էլբակյան, եթե հնարավոր է, այսպես սեմինարի կարգով, որ պարբերաբար իմ հարցազրույցները հատված առ հատված, որ կարևոր եք գտնում, որպեսզի նայեն։ Մենք առանձնապես այդպես չենք տարածում այդ հարցազրույցները և այլն, բայց կարծում եմ ճիշտ կլինի կամաց-կամաց սկսենք մենք էլ տարածել էլի այդ ամեն ինչը, որպեսզի հասանելի լինի շատ մարդկանց։ Ես չեմ ասում, որ դրանով կարծիքներ կփոխվեն, բայց դա կարծում եմ օգտակար կլինի։